40%-ը ցոհ է, 26%-ը շատ ցոհ, կառավարության կողմից տեղահանված արցախցիների ճգնաժամի կառավարումից։ Այս դիսի պատկերը միջազգային հանրապետական ինստիտուտի հարցման արդյունքում։ Գոհեք թե դժգոհ, հարցը հերախոսով են տվել 1500 քաղաքացու։ Արցախի օմբուդսմենը տարակուսում է սոցիալ ծի ուղում գրել է 66%-անոց կողունակություն, երբ բնակարանային ծրագիրը ծախողված է։ 40+10-ը հազար աճացության ծրագիրը հունվարից գործելու է միայն հատուկ եւ խոցելի խմբերի համար։ Նույն խայտարակ իրավիճակն է նաեւ աշխատանքի տեղավորման ծրագրում։ Կարծում եմ, հարցմանը մասնակցած Հայաստանի քաղաքացիների շրջանում գողունակության այս ցուցանիշի պատճառներից մեկն այն է, որ ամենօրյա ռեժիմով լրատվադաշտ են ետվում իրականության հետ կապ չունեցող կոնտենտ, որը նայելիս կես թվում է, թե տեղահանvastների բոլոր խնդիրները կարգավորված են։ Այս բնդումը նաև ապացուցում է այն հանգամանքով, որ գողունակության տոկոսը ավելի բարձր է, հատկապես յուղական բնակավայրերի բնակիչների շրջանում, որոնց համար տեղեկատվության հիմնական աղբյուրը հայաստանի հանրային հերոստատեսությունն է հարցվածների շրջանում հնարավոր է արցախցիներ յեղել են բայց Ստեփանյանի ըստ ստեփանյանի պատկերը բոլորովին այլ կլիներ եթե իրենց համար իրականացվող ծրագրերի արդյունավետությունը հենց տեղը հանվածները գնահատեին Արցախցի Լիանա Պետրոսյանը կամաвор standsնել է տեղահանվածների համար հրապարակվող քարավարական որոշումների այսպես ասենք մեկնիչի դերը հազարավոր հարցերը <դդդդ> գործադիրին հասցնողը <դդդ> ինչպեսին <դդդ> պիտի լինի աջակցության մասին որոշումը ըստ Լիաննայի Տեղահանվածը տեսնելով կարդալով այդ ծրագրերը մտածի որ դա հենց իր համար է գրված ու ինքը ժամ առաջ փորձի օգտվել այդ ծրագրից Ովքեր են շտապել օգտվել բնակարանային ծրագրից որը անտուն մնացած 120 հազար արցախցիների համար ամենակենսականն է ըստ սոցափ նախարարության այսօրվա տվյալի 1260 դիմում են ստացել հաստատված է 30-ը երբ համեմատական ենք անցկացնում շահառու ընտանիքների թվի ու դիմելիության միջև աչքեր երևում է որ ծրագիրը ցախողել է ըստ պաշտոնական տվյալների 25000 ընտանիք պետք է լինի ենակապահովման ծրագրի շահառու։ Լիանա Պետրոսյանն ասում է 90 եւ ավելի տոկոսանոց դժգոհություն կա այս ծրագրից։ Քաղաքացիության պարտադիր պահանջը եւ գումարի չափը որով հաճախ անհնար է տուն գտնել, կառավարության այս ծրագիրը դարձնում են անիրագործելի։ նա փոփոխությունների փաթեթ է դերատեսություններ ուղարկել։ Գլխավորը քաղաքացիության պայմանը չդիտարկել քաղաք ծրագրին դիմելու պարագայում հենց դիմելու առաջնային փուլում չդիտարկել հետագայում գուցե ինչ որ այլ փոխիջման տարբերակներ ընդունել դրանից հետո ամենակարևորը ելակետային բազային գումարը վերանայել Օրեր առաջ սոցապ նախարարից լսեց լավ արկել բառը բնակարանային ծրագրի մասին խոսելիս մտածում է հույսքա Հիմա մենք կրկին վերադառնում ենք այդ ծրագրերին նայելու համար թե այնտեղ ի՞նչ լավ արկումներ կարող ենք անել, որպեսզի ավելի մեծացնենք արդյունավետությունը դիմելության առումով եւ բոլոր ծրագրերի դեպքում մենք այդպես ենք անել։ Առաջիկայում մենք կներկայացնենք 40+10-ը հազարական դրամի ծրագիր, նաեւ տարեվերջին ավարտվում է։ Սա այն գումարն է, որով մարտիկ տան վարձ ու կոմունալներ են վճարում։ Սոցապից նոր ծրագիր են խոստանում, բայց միայն հատուկ խմբերի համար։ Լեանա Պետրոսյանը վստահ է տեղահանվածներին տան վարձի գումարի կարիք ունեն այնքան ժամանակ, քանի դեռ տանիք չունեն։ Մեծ հույսեր ենք ապուն, որ զմերվա ամենածանր շրջանում կառավարությունը այդքանին չի գնա եւ հաշគանալով տեղահանվածների խնդիրները հաշគանալով որ շատերը պարզապես կարող է մնան դրսում։ Միջազգային հանրապետական ինստիտուտի հարցումներով 66% -ը գոհ, 27%-ն էլ դժգոհ են Արցախցիների համար կառավարական ծրագրերից, որը հարցերում է կառավարությունը ցախող է ըստ հարցվածների՝ բնակապահովման, աշխատանքի ձեռքբերման ծրագրերն են, դժգոհ են նաև փախստակաների հանդեպ պետական աշխատողների խտրական վերաբերմունքից։ Արցախի օմբուցմենի դիտարկմամբ սոցիալական բեռիտակ մնացած արցախցիներն ի վերջո բռնում են արտագաղթի ճանապարը։ 44-րդ պատերազմից հետո վերջին 4 տարում Հայաստանից մեկնած ու այդպես էլ չվերադարձած արցախցիների թիվը շուրջ 19000 է ըստ Հայոց ԹԴ-ին ասել են ազգային անվտանգության ծառայությունից։